Իշխանությունը պատերազմ չի բերել, պատերազմը հետևանք է եղել։ Ժողովուրդ ջան, եթե ուզում եք տենց բան անենք, լեզվակռիվ անենք, լավ, դա էլ կարանք անենք։ Եթե ուզում ենք լուրջ խոսակցություն ունենանք, որից մեր ժողովուրդը կարա շահի, ապա ամենամեծ եւ պարզունակ եւ բան միամիտ քայլը կլինի ասել, որ էս ինչը պատերազմա բերե, էն ինչը պատերազմա բերե։ Պատերազմը հետևանք էր, մեր օրոքը ուրիշ բան է, բայց որ ասում եք դուք եք բերել, սա լրիվ անհեթեթություն է։ Մեր օրոք ա եղել, այո, եւ եղել է նրա հետևանքով, լավ, գոնե հիմա ես կգնամ, այս եթերները կանջատվի, հարգելի գործընկերներ, գոնե ասի գիտակից մարդիկ եք, դուք ձեզ, ամեն մեկը ինքը իրան, գոնե կխոստովանի, որ դա հետևանք է 30 պլյուս տարիներ սխալ քաղաքական, այդ թվում ես, սխալ քաղաքական ուրեմն մտքի շրջանակներում մնալը, մնալու հետևանք է, չհասկանալու հետևանք է, որ պետքա այդ հարցը լուծվեր եւ այլ կերպ չէր կարող լուծվել եւ այլը եւ այլը։ Լիքը բան կարելի է մեզ մեղադրանք ներկայացնել, որ մենք ենք բերել մեծ չափազանցություն։